Աստված օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը բոլորիդ հետ։ Մի անգամ եւս ողջունում եմ ձեզ, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են, ովքեր դիտում են մեզ։ Աստծո օրհնությունը բոլորիդ հետ, ջերներս։ Այսօր մի թեմայի շուրջ եմ ուզում խոսել, չգիտեմ, դրա անունը քարոզ դնեմ, զրույց դնեմ, բժշկական, ասենց ասեմ, բժշկական խորհրդատվություն դնեմ, հա, չգիտեմ անուն ինչ դնեմ, բայց ես կխոսամ դու քո համար անուն դիր։ Ինչի է դա նման, հա, ուղղակի ուզում եմ սրտից սիրտ այսօր մի քիչ զրուցենք։ Եվ կբացեմ Կողոսացիս 2-րդ գլուխը, Կողոսացիս 2-րդ գլուխ 20 խոսքից կկարդամ։ Արդ եթե Քրիստոսի հետ մեռանք, այս աշխարհի սկզբունքներին, եթե Քրիստոսի հետ մահացել ենք այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչի եք այս աշխարհի մեջ կենթանիների պես այսպիսի կանոններով կապվում։ Պողոսը Կողոսացիներին ասում է, լսեք, եթե մենք այս աշխարհի սկզբունքներին, իրանց օրենքների համար մեռել ենք Հիսուսի պատճառով, մենք էլ իրանցը չենք, մենք երկնային սեփականություն ենք։ Եթե ասում է այս աշխարհին մեռել ենք, ուրեմն այս աշխարհի օրենքների հետ կապ չունենք, մենք ազատ ենք այս աշխարհի օրենքներից։ Ասում է, էլ ինչի եք այս աշխարհի օրենքներով կապվում, հետո շարունակում է մի հետաքրքիր բան ասում։ Կապվում, թե մի մոտեցի, մի ճաշակի, մի դիպչի, որ ամեն ապականության համար են գործածությամբ, մարդկանց պատվիրանների եւ վարդապետությունների պես, որոնք իմաստության կերպարանքը ունեն, ինքնահնար կրոնով, խոնարհությունով եւ մարմինը չխնայելով, մի տեսակ չպատվելով, մարմինը հագեցնելը։ Բարդ նախադասություններ, հիմա հետ բերեմ մի հատ հայերեն ասեմ, հա։ Պետրոսը լավ է գրում, մեր Պետրոս Արաքելը հիշում եք, հա, թղթերից մեկում ասում է, Պողոսը ինչ ասում է, լսեք։ Ճիշտ ասում է, մեկ-մեկն էս բարդ է ասում, որ որոշ գիտություն չիմացողներ ծռում են ուրիշ բան են ասում։ Ասում եք Պողոսը էսի նկատի ուներ։ Բայց ասում է ինքը ինչ ասում է, լավ է ասում, մեկ-մեկ բարդ է ասում, բայց սա ճիշտ է, լսեք։ Ու գիտես, թե Պողոսը մի քիչ խճճած է ասում էս ամեն ինչը, բայց եթե հայերեն բերենք մեր պարզ հայերենի, ասում է կան որոշ մոլոր վարդապետություններ, որոնք ձեզ արգելում են մարմինդ խնայես ու խնամես։ Ասում են, էս մի կեր, էս մի արա, սենց։ Հետաքրքիր է, չէ՞, ոնց որ ինքը պետք է հակառակը ասեր, սա մի արա, սա մի կեր։ Բայց այդտեղ ասում է, պարզ ասում է, որոշ վարդապետություններ կան, որ թույլ չեն տալի մարմինդ խնայես։ Ասում են սենց արա, էսի մի արա, էսի սենց արա։ Ու այսօրվա խոսքը ես գիտեք ոնց եմ վերնագրել, խնայի քեզ։ Խնայի քեզ։ Էսի շատ վերաբերվում է մանավանդ հայերին։ Ավելի շատ վերաբերվում է աշխարհի երիտասարդությանը։ Խնայի քեզ։ Շատ լավ բառ ասում ստեղ Պողոսը, ասում է մարմինը հագեցնելու վերջի խոսքը։ Մի տեսակ չպատվելով մարմինը հագեցնելը։ Գիտես, մարմինը հագեցնելու կարիք ունի։ Իմ ու քո մարմինը հագեցնելու կարիք ունի։ Ինքը սնունդի կարիք ունի, տաքության կարիք ունի, հագուստի կարիք ունի, հանգստի կարիք ունի։ Այս վերջի բառը հայերի համար է։ Մոսկվայում աշխատող հայերի համար է։ Հանգստի կարիք ունի։ Շատ եմ զբաղված։ Չեմ հասցնում, վարձը սպասում է, ես ինչը սպասում է։ Ես որ հանգստանամ երեխեքի բերանով ինչ տնի, հա, հայկական խոսք է, չէ՞ մի հատ։ Գիտես, մարմինը Տիրոջ թանկ անոթն է սիրելիս, հա, երկրի վրա։ Դու պետք է մի բան հասկանաս, իմ ու քո մարմինը էս ուղակի մարմին չի, որ ոնց ուզեմ իր հետ վարվեմ։ Առաքյալը պարզ ասում է, «Էլ դուք ձերը չեք, դուք Տիրոջ սեփականությունն եք»։ Եթե ես Տիրոջ սեփականություն եմ, էս իմ մարմինը իմը չի։ Ինքը Տիրոջ թանկ անոթն է, գիտես ինչի համար։ Ինքը այս երկրի վրա Տիրոջը պիտի ծառայի, երկնքում Տիրոջը քո մարմինը պետք չի։ Երկնքում դու Տիրոջը չես ծառայելու, վայելելու ես Տիրոջ ներկայությունը։ Այնտեղ չես գնալու, ասենք, դրախտում ինչ որ մի հատ ծառի կողքերը փորես, հա, ամեն օր, Ադամի պես։ Չես սիրելիս, երկնքում վայելելու ես Տիրոջը։ Այս երկրի վրա քո մարմինը, որը որ քո սեփականը չի, Տիրոջը պետք է։ Հա, այսինքն դու պարտքով բան ունես քո մոտ, այս քոնը չի։ Երբ որ քեզ մի հատ բան են տալիս, ասում են, թող մնա մոտդ մինչև գամ վերցնեմ, զգուշ ես, չէ, ասում ես ուրիշի ապրանքը հանգարց չվնասեմ։ Երբ որ ընկերդ մեքենան տալիս է, որ հարսանիք գնաս, զգուշ ես, չէ, ասում ես իմը չի, այ մարդ։
Աստվածան հանգարց ավարիա բան չքսվեն մեքենայից մի բան չլինի, որտեվ իմը չի։ Պողոս Առաքյալն ասում է դուք էլ ձերը չեք։ Ձեր մարմինը էլ ձերը չի։ Ինքը Տիրոջ անոթ է, եթե անտեսում ես մարմինդ խնայելը, սիրելիս, կարաս երկար խնդիրներ ունենաս, երկար ժամանակով խնդիրներ ունենաս։ Իսկ մեր հայերը հենց դրա մեջ են, մանավանդ երիտասարդները։ Մի երիտասարդ, մի մեկը կար, հա, մի մարդ կար, սենց ասեմ։ Բան էր գրում։ Սենց կարևոր ինչ-որ բան էր գրում էր, որտեղ պատայի, ոնց պատայի գրում էր, հետո ժամանակ չէր լինում թղթի վրա գրեր, հեռախոսի մեջ էր գրում, երբ որ ինքնաթիռի մեջ, ստեղ, ընդեղ, քնից արթնանար գիշերվա կեսին հեռախոսը վերցնում էր, մթության մեջ գրում էր։ Իդեալական աչքեր ուներ։ Բայց երբ որ մտածում ես ինձ բան չի լինի ու սկսում ես չարաշահել, հետո մի անգամից ակնոցներ ես վերցնում ու շատ բարձր բանի։ Պլյուս մինուսի ոնց են ասում, հա։ Երբ որ չես մտածում, որ այ մար դե մոտ ամեն ինչ լավ է։ Երիտասարդները իմ այդ խնդիրը ունեն։ Հեռախոսը ձեռքներից վերցնում ես, ոնց որ մի տարեկան երեխայից սոսկան վերցնես, տենց է լացում։ Նկատել եք, չէ՞, որ երեխու ձեռից վերցնում եք պատանի երիտասարդի ձեռից, դեմքիդ ոնց է նայում։ Երեխու սոսկան որ հանում ես, որ լացում է, սինյոր պապագատոյի մեջ էր, հա, կարծեմ, որ հանում էր, լացում էր, դնում էր։ Առավոտի ծիրիկուն հեռախոսի մեջ, քո մարմինը չի խնայի քեզ, այդ մարմնի համար պատասխան ես տալու Տիրոջը։ Աստված չի ուզում ոչ մեկիս մարմինը հիվանդ, թույլ այս երկրի վրա լինի, սիրելիս, հա։ Մի երիտասարդ կար, ես մի քանի օրինակ եմ այսօր բերելու, որ դու հասկանաս ինչքան կարա ճակատագրական լինի քո մի օր անփույթ վարվել է այս մարմնի հետ, որը որ Տիրոջ տաճարը, Տիրոջ համար է նախատեսված։ Մի օր ուղակի եկավ տուն շոքեր, գնացել էր առանց ծածկվելու սկվազնակի տակ վերնազգեստը հանել, պարկել ցերեկով քնել էր։ Մի ժամ քնել է մարդը, ինչ ա եղել, որ երկար տարիներ ստամոքսի խնդիր ունի, այդ դրանից հետո։ Մի շաբաթ խելքի չէր գալի, մինչև հիմա էլ հենց մի թեթև ցուրտ ալինում ստամոքսը բռնում է։ Ինչի՞, որովհետև մի ժամ կարար առանց դե երիտասարդ եմ, ինձ ինչ կլինի։ Ես հիմա մի քանի դեպք եմ ասելու, դու սկսել ես քեզ բռնացնել։ Գիտես ինչի, որովհետև մենք այդքան չենք գիտակցում, ինչ է նշանակում խնայի քեզ։ Դու Տիրոջ տաճար ես։ Դու ուղակի միս ու արուն չենք մենք ստանոք չենք, որ դրածած ամուն է արտադրում կամ թուղթ է արտադրում։ Դու Տիրոջ տաճար ես, սիրես, հարգի այդ անոթը, որի մեջ Տերը քո հոգին տեղադրել է։ Հարգի այդ անոթը։ Ու հարգի մենակ չի նշանակում ուշադիր եղի, հարգի մեկ նշանակում է հայլու մեջ մեկ փորիտել նայի, հա, կներեք, հայ տղամարդիկ։ Մեկ նայի խի ատեն շուշուտ մեծանում, կարող է մի բանից պետք է ինձ զրկեմ։ Կարող է խնդիր կա։ Ես շատ ընկերներ ունեմ, որ խնդիր են ունեցել, ոմանք էլ ննջել են արդեն, սրտի խնդիր են ունեցել, որովհետև չափից դուրս գերացել են արագ։ Պատկերացնում ես, Աստված ճակատագիր է գծում քո, կյանքդ է գծում։ Տղես սկսելու է ծառայել, հետո սկսելու է մի քիչ շատ խորոված ուտել, մի քիչ չաղանա, հետո սիրտը ճարպակալի, մի օր սիրտը կանգնի գայի մոտ։ Այտենց ճակատագիր, այտենց գծագիր Աստված ոչ մեկի համար չի գծում։ Այդ մենք ենք արհամարում Տիրոջ արածը։ Մենք ենք արհամարում այն մարմինը, որ Տերը ստեղծել է մեր համար։ Իսկ երբ որ դու մի բան արհամարում ես, Սատանան ինքը կողքդ կանգնած է, որ վնաս տա։ Առաջի Տիմոթեոս 5-րդ գլուխ։ Գիտեք ինչ է ասում Պողոս Առաքյալը Տիմոթեոսին։ Ասում է Տիմոթեոս, խնայի քեզ։ Առաջի Տիմոթեոս 5-րդ գլուխ 23 խոսքը։ Այսուհետև այս բոլոր ալկոգոլիկներս այս տեղը մեջ են բերում, գիտեք։ Այսուհետև միայն ջուր չխմես, այլ մի քիչ գինի գործածի, քո ստամոքսի եւ քո շուտ տկարանալու համար։ Լավ տեղ է, չէ՞ իրանց համար։ Պողոս Առաքյալը գիտես ինչ է ասում։ Ասում է Տիմոթեոս, մի հատ ուշքի արի։ Երիտասարդ տղա է Տիմոթեոսը։ Ասում է խնայի քեզ։ Այսուհետև
Մենակ ջուր չխմես։ Մի քիչ գինի խառնի այդ ջրի հետ։ Քո ստամոքսի համար, որպես դեղ, ոչ թե խմի աշկերտ ծուրնայեն քեզ կորցրու։ Ասում եմ մի քիչ գինի խառնի այդ ջրի հետ, որպես դեղ խմի, բացատրում է քո ստամոքսի համար, որովհետև ստամոքսի խնդիր ունես։ Խնայի քեզ։ Մեկ էլ շուտ տկարանալու համար։ Պատկերացնում եք երիտասարդ տղա այնքան էր տարվել տիրոջը ծառայելով, ոչի բան հաշվի չէր առնում։ Ինքը իր համար մենակ ծառայության էր, Պողոս արդեն ջղայնանում է վրեն։ Ասում է տղա ջան, այսուհետև մեկ նայի քեզ։ Մենակ ծառայելով չի, գիտես շատ հաճախ մարդիկ մտածում են, ախր չէ որ ես տիրոջն եմ ծառայում, չէ որ ես դու կարաս տիրոջը ծառայելով մի շաբաթ 4 ծոմ պահես ու մահանաս։ Մտածելով որ տիրոջը լավություն ես անում, որովհետև մարդը 3 օր եթե ջուր չի խմում, ընդհանրապես հաց չի ուտում, 3 օր հետո ինքը լրիվ ջրազրկվում է։ Դու կարաս ասես մի շաբաթով ծոմ եմ պահում, չգիտեմ, Հայաստանի փրկության համար 4 ծոմ ու 5 օր հետո 6 օր հետո մահանաս, որովհետև ջուր չես խմել ընդհանրապես։ Քեզ թվում է թե տիրոջն ես ծառայում, Տերը քո տեղ ամեն ինչ պիտի անի։ Պողոսը Տիմոթեոսին ասում է, լսի խնայի քեզ։ Շուշուտ ես արդեն ուշաթափվում ջահել երիտասարդ տարիքով։ Մեկ ջրի հետ գինի էլ օգտագործի։ Համ ստամոքսը որ մի քիչ բուժի, համ էլ մի քիչ կազդուրվեց, հա, ոնց որ այդ տկարությունը գնա։ Մի երիտասարդ կար։ Մի օր խոնավ անձրևից հետո եկել էր տուն, բոթասները ամբողջությամբ ջուր։ Հաջորդ օրը առավոտյան երիտասարդներին գիտեք, հալա ոչինչ։ Կարևորը թազա բոթասներով ես դուրս գամ տնից։ Հաջորդ օրը առավոտյան է թազա բոթասները, նոր բոթասները հագավ, բայց թաց, դեռ չչորացած։ Այդ ամբողջ օրը այդ բոթասներով մնաց, դրանից հետո ամբողջ կյանքը հենց խոնավալնում եղանակը իր ոտքերը ցավում է, ինչի՞, որովհետև մի օր ինքը որոշեց, որ ոչի բան չի լինի, այս մի օրը ինչ է որ։ Գիտես ինչ, ամենից սկսում է հենց դեից, երբ որ դու ասում ես ոչի բան չի լինի, այս մի հատը ինչ է որ։ Շատ մարդիկ կան, որ ասում են ոչի բան չի լինի, այս մի հատ նարկոտիկ օգտագործել ինչ է որ չփորձեմ։ Շատ մարդիկ ասում են, այ մարդ դե մի ոչի բան չի լինի, այս մի օրն է հարբեմ, ինչ է որ։ Իմ ծանոթներից մեկը վերջերս մահացավ, որովհետև մտածեց ոչի բան չի լինի, փորձեմ։ Ու դոզան շատ բարձր էր եղել այդ փորձեմի մահացավ։ Մարդ գիտեմ, որ մահացել է, ասել է ոչի բան չի լինի, մի անգամ փորձեմ տնամ այդ ինչ կյանք է այդ աշխարհիկ կյանքը։ Նույն գիշերը այդ տղայի հետ մեղքի մեջ մահացել էին երկուսով, խեղդվել էին շմոլ գազից։ Ոչ մի բան չի լինի, փորձեմը սիրելիս մեր համար չի։ Խնայի քեզ, խնայի քո մարմինը։ Հա ես ու դու կանչված չենք ինչ որ մի բաներ դե լավ դե հիմա ինձ ինչ կլինի որ էսի իմը չի։ Այս ինչ որ ես հիմա որ կանգնած եմ, սա իմը չի, սա Տիրոջ տաճարը։ Վարձով տվել է ինչ ժամանակավոր։ Տվել է որ տիրություն անեմ, խնայեմ իրան, հա։ Տվել է որ հասկանամ, որ այդ տաճարը մեքենա չի, որ առավոտից իրիկուն կնոպկան սխմես այդ կոճակը, սխմես ու ինքը արտադրանք տա։ Առավոտից իրիկուն գործի ու չհանգստանա։ Առավոտից իրիկուն ոչ ջուր է ուզում, ոչ հաց է ուզում, ոչ տաքություն է ուզում։ Կարևորը որ արտադրանք տա, կարևորը մի բան անի, կարևորը տուն փող բերի, կարևորը չգիտեմ ինչ։ Պողոս ասում է Տիմոթեոս ջան, խնայի քեզ։ Մի քիչ խնայի քեզ։ Գիտեք ինչ է գրված Եզեկիել մարգարեություն 20-րդ գլխում։ Եզեկիել մարգարեություն 20-րդ գլուխ 12 խոսք։ Նաև իմ շաբաթները տվեցի նրանց, որ նշան լինի իմ եւ նրանց մեջ, որ իմանան, թե ես եմ նրանց սիրող Տերը։ Կարևոր բան է ասում ստե Աստված, ասում է շաբաթները տվեցի, որ իմանան, թե ես եմ իրանց սիրող Տերը։ Մենք մտածում ենք շաբաթը եկեղեցի գալու համար է։ Մենք մտածում ենք շաբաթը պաշտամունքի օր է։ Փաստորեն Աստված սիրուց ելնելուց է շաբաթը մեզ տվել։ Ասում ես շաբաթները տվել են, որ
նա ին շաբաթին հասկանան ինչքան եմ ես իրանց մասին հոգ տանում որպես սիրող հայր։ Շատեր ասում են շաբաթ օրը պետք է գաս, Տիրոջ առաջ չոքես, խոնարհվես, երկրպագես, թողես գնաս, էդ է այդ օրը։ Ուրիշ բանի համար նախատեսված չի։ Այստեղ լրիվ ուրիշ բան է ասում, որովհետև ասում են նրանց տվեցի շաբաթները, որ իմանան, որ ես եմ նրանց սիրող հայրը։ Շաբաթը գիտեք ինչ օր է, հանգստության օր է։ Շաբաթը հանգստության օր է։ Ինչի համար, որ այդ մարմինը հանգստանա։ Ինքան հայեր կան, որ ասեմ խի եկեղեցի չես գալի, ասում չեմ կարա, ես ամեն օր աշխատում եմ։ Դա գլուխ կովալու բան չի, խայտարակություն է։ Ինչ է նշանակում ամեն օր աշխատում եմ։ Ասում շաբաթը տվել եմ հանգստանալու համար Աստված։ Դու իրավունք չունես ամեն օր աշխատես։ Խնդիրները շատ են, ավելի վատ։ Դու գիտես, որ խնդիրները շատ են, դու ամեն օր աշխատում ես, խնդիրներդ ավելի են շատանում։ Որովհետև չկա աշխարհում տենց մի հատ էակ մեխանիզմ, որ չհանգստանա։ Չէ, ամեն ինչի համար Աստված հանգիստ է նախատեսել։ Մեր հայերի մոտ այս խնդիրը շատ լուրջ է, հանգստանալ, առողջությանը հետևել։ Որ ասում ես, մեկ գնացեք ստուգման, այ մարդ ինձ բան չի լինի։ Ինչ պիտի լինի, որ բան կլինի։ Եթե պրոֆիլակտիկ մեկ չգնաս ստուգման, տեսնես, ինչ որ մի բան կարող է մի քիչ նենց չի աշխատում մոտդ, նորմալ է։ Մենք գիտես ինչ, երկնային էակներ չենք, որ կատարյալ նորմալ ամեն ինչ աշխատի։ Ընդհանրապես ասում են, sense մի հատ խոսք է, ասում են 40 տարեկանից եթե մեծ ես ու ոչ մի տեղը չի ցավում, ուրեմն մեռել ես։ Հա, այդ ճիշտ է, մի քիչ աշխարհիկ սխալ խոսք է, բայց մեջ ինչ որ ճշմարտություն կա, որ տարիքից սկսում է տարբեր տեղերը ծակել, մի թեթև ցավալ, մի թեթև բաներ լինում է, բայց մեկ կարած չէ նայես ինչա կատարվում հետդ։ Ասում է շաբաթ օրը տվեցի, որ հանգստանաք։ Ոչ թե նրա համար, որ էլ բան ու գործ չունեի, որովհետև նրա համար, որ ես սիրող հայր եմ, ես հոգ եմ տանում ձեր մասին։ Էլի օրինակ բերեմ, մի հատ երիտասարդ կար։ 16 տարեկանում ընդունելության քննություններ էր պատրաստվում։ Նստած առավոտից իրիկուն 8 ամիս է տենում, որ ասում է իր սենյակից դուրս չեկավ։ Սկվազնյակի տակ երկու դռան, բալկոնի դռան տակ ու տան դռան մեջտեղը նստած իր սենյակում պարապում էր։ 8 ամիս պարապեց, հաղթեց, ընդունվեց։ Ինքը հաղթեց, ընդունվեց, բայց մարմինը պարտվեց։ Հետո շատ երկար ժամանակ ողնաշարի ցավ ունի։ Ռադիկուլիտ են ասում։ Հա, խնայք ես ելես, դու կարաս մի քայլ անես չմտածելով, ասես դե ինձ ինչ կլինի որ, հետո ամբողջ կյանքդ դրա հետևից գնաս, ամբողջ կյանքդ փորձես այդ հարցը հետ լուծել։ Ինչի, որովհետև այդ օրը այդ մի ժամը կարա ճակատագրական լինի։ Ընդամենը մի ժամ քո կյանքում կարող է ճակատագրական լինի ամբողջ կյանքի համար։ Մի երիտասարդ կարելի։ Ինչքան շատ են, չէ՞ երիտասարդները։ Գիտես, այնքան առողջ ատամներ ուներ, որ 10 տարեկան էր ոչ մի կաթնատամ չէր գցել։ Իրան տանը գոբսեկ էին ասում։ Գոբսեկը եվրոպական մի հատ պատմություն է, մի հատ ժլատ մարդու մասին։ Իրան տանը գոբսեկ էին ասում, ինքան ժլատ ես մի հատ կաթնատամ չես տալիս։ Հետո կաթնատամները ընկան, եկան առողջ ատամներ իդեալական։ Բայց մի գիշեր ընկերներով նստած ամբողջ գիշեր, գիտեք, sense մի հատ մեծ տոպրակով նուգա կոնֆետ կար սովետի ժամանակ, նուգա կոնֆետ էին ուտում ու զրուցում էին մի հատ թեմայով։ Հետո մի շաբաթ ոչ մի բան չկարացավ ուտի։ Պիպետկայով էր ուտում հաց, որովհետև ատամները ամբողջը վերացել էր, բան էր եղել, էմալ է, հա, ոնց են ասում։ Դրանից հետո բոլոր ատամները սկսեցին հերթով փչանալ։ Ինչի՞։ Որովհետև մի գիշեր չխնայեց իրան։ Դու հասկանում ես, մի գիշեր ընդամենը կարա հետո սաղ կյանքիդ վրա հարցեր առաջացնի։ Մի անգամ միտեղ մի բան ուշադիր չես լինում։ Ինչի եմ սա ասում, որովհետև ես սա գալու եմ հիմնական թեմաներից մեկին, այսօրվա հիվանդությանը, որ մարդիկ չեն նայում իրանց աշկերի ուղեղի կապվածությանը այդ հեռախոսներին։ Որ նայում ես, մարդու հետ նստում ես խոսակցության, 10 րոպեից ավել չի կարողանում աշկերիդ մեջ նայի, աշկերը հանդեղ է, հենով գրեց, հա,
Հա, մի րոպե էլի կներես, սրանալ է պատասխանեմ։ Ու տեսնում ես մեջն է, առավոտի ծիրիկուն մեջն են։ Սիրելիս խնայիք ես, գիտես ինչ անում այդ հեռախոսը։ Այդ մենակ աշկերը չի, որ դա վերցնում է, քո ուղեղն է վերցնում։ Աստված մեզ կանչել է թարմ լինենք։ Ելից 20-րդ գլուխ 8-րդ խոսքը։ Նայեք Աստված էլի դիմում է շաբաթին։ Ելից 20-րդ գլուխ 8 խոսքը։ Հիշի հանգստության օրը, որը նրան սուրբ պահելու համար։ 6 օր աշխատի քո բոլոր գործնարա, բայց 7-րդ օրը քո Տեր Աստծո հանգստության օրն է, ոչ մի գործ չգործես։ Ոչ դու, ոչ քո դռան օտարականը։ Հետաքրքիր է, չէ՞։ Ասում է 6 օր ինչ ուզում ես արա, ինչքան ուզում ես աշխատի, բայց 7-րդ օրին չկպնես։ Գիտես ինչ արա 7-րդ օրը, ասում է 7-րդ օրը նստի, վայելի այն 6 օրվա արածդ աշխատանքը, մի հատ հետնա ինչ ես արել, մի հատ ուրախացի քո արած գործով, մի հատ հանգստացի, ուժ հավաքի, պատրաստվի, որ մի հատ թազա 6 օր ես անցնելու հեսա։ Մեր ազգ այդ չի հասկանում։ Այ ռուսները ես ազգը հալալ է այդ առումով, գիտես իրան։ Ուրբաթ օրը երեկոյան ինքը գիտի, սկսվել է իր հանգիստը։ Հա, ճիշտ է, մի քիչ համահանում են այդ հանգիստի, երկուշաբթի առավոտ չեն կարողանում գործի գնան, այնքան են համահանածլնում, բայց գոնե հասկանում են, որ այդ իր հանգիստն է, ոչ մեկ իրավունք չունի կպնի։ 2 օր ինքը իրան հանգիստ է տալի։ Երեք մտել եմ ապտեկա, գիտեք ոնց, ասենք հայը հաստատ տես բան չի անի, սենց հազիվ են ժամը, չգիտեմ, 10-ներ կամ 11-ներ, ինչ որ այդ վերջի ժամն էր, որ փակվում է։ Սենց այն որ վազելով ինձ գցել եմ ապտեկա, սենց մտաներս ուղիղ ժամն է, խփեց այդ ժամը։ Ինքն էլ մի հատ կլիենտի վերջի գումարն է տալիս, հա, այն հաճախորդին։ Մտա ու ինձ պետք էր շատ արագ, մի հատ ինչ որ թեթև տեղ էր, պետք էր վերցնել արագ։ Ասում եմ, հասցրեցի տվեք, էլի, նա այդ ասեց չհասցրեցիր։ Չհասցրեցիր, իրան չի հետաքրքրում, ինքը մտավ իր հանգստի մեջ, ուզում ես ինչքան ուզում ես պատմի, որ կարևոր է այդ դեղը այսօր քեզ։ Գնա ապտեկա ճարի քո համար, որտեղ բաց է։ Գնա դեղատուն ճարի։ Մարդիկ գնահատում են իրանց հանգիստը։ Գիտես, եթե դու չես հանգստանում, դա օգուտ չի տալի քեզ, մենակ վնաս է տալի։ Դու այսօր քո չհանգստանալը մյուս շաբաթվա քո աշխատանքի վրա է ազդելու։ Այսօրվա քեզ չխնայելը, քեզ մի քիչ, այն որ տնից դուսա գալի երիտասարդը ասում ես, լսի, այստեղից բաց է, քամի է, մի բան գցի վրա։ Չէ, մամ, լավ է, չէ, պապ, լավ է։ Ինքը այսօր չի հասկանում վաղը ինչի առաջ է կանգնելու։ Այսօրվա քո չհասկանալը բերում է վաղվա քո խնդիրները։ Բա ինչ անեմ, ախր պետք է երկուսմեն աշխատեմ, թե չեմ հասցնի։ Լսի, այսօր որ երկուսմեն ես աշխատում, որ հասցնես, վաղը չեմ մյուս օր այնքան մեծ խնդիր կունենաս, դու էլ կզարմանաս։ Հələ ուժեղ եմ, հələ կդիմանամ, մենք դիմանալու համար չենք, Տիրոջ տաճար ես, խնայիք ես։ Երբ որ նստում ես իրիկուն այդ տրապեզա են գցում դեմը, ցենց սեղան են գցում, խնայիք ես, մի կտոր քիշ կեր։ Նկատել ես, ասենք վերջի 5 տարին, որ համեմատություն ես անում, առաջ որ սեղանը դրած էր քո առաջ, աթոռը սեղանից 7 սանտիմետր մոտիկ էր դնում, նստում էր։ Հետո կամաց դարավ 10 սանտիմ, 15 սանտիմ, հիմա 20, որովհետև փորը տաճում է։ Էլ դժվար է քեզ մոտիկից հաց ուտելը։ Խնայեք ձեզ, սիրելիներս։ Հա մեր հայ տղամարդիկ ռեկորդսմեն են, կներեն ինձ եղբայրները, բայց մեր մոտ այդ խնդիրը կա։ Մենք մեզ չենք խնայում։ Ունենց համով սեղան էին գցել։ Ընդհանրապես խորհուրդ բոլորիդ, հա, սեղանից դուրս արին ինձ, որ աշկդ մնա սեղանի մեջ։ Որ գոնե մի կտորը վերջի չուտես, հետո ասես, բայց նես կուտեի։ Մենք գիտեք հռոմեական ժամանակները չենք, որ բանը այդ կերակրա հիվանդություն էր, հա, որ մարդիկ ամեն ինչ անում են, որ ինչքան կարան շատ ուտեն։ Դա հիվանդություն է, դա որգրամորությունը ընդհանրապես մեղքերից մեկն է, որ Աստված քննադատում է։ Խնայի այդ մարմինը, ով Տերն է քեզ տվել։ Նայի իրան, պահի իրան, հանգստություն տու իրան, սիրելիս։ Գիտեք ինչ ասում ես նույն խոսքի մեջ,
Ես ամբողջը չկարդամ, բայց Աստված ասում է ոչ միայն դու հանգստացի։ Դու պատկերացնում ես Աստված ինչքան ուշադրություն է դարձնում հանգստին, ինչին մենք ուշադրություն չենք դարձնում։ Ասում է ոչ միայն դու հանգստացի, ասում է ամեն կենդանի թող հանգստանա քո տան։ Շաբաթօրերը ոչ մի կենդանի չաշխատացնես։ Այսքանով չի եզրափակվում Աստված։ Մի ուրիշ տեղ Աստվածաշնչում, Ղևտացիների մոտ ասում է 7 տարին մեկ երկրին ձեռ չտաս։ Այդ արտը, որ հնձում էր, հանկարծ ձեռ չտաս։ 7 տարին մեկ էլ ասում է հողդ հանգստացրու։ Տեսեք, Աստված ինչքան ուշադիր է ամեն ինչին։ Կենդանիդ հանգստանա, դու հանգստանաս, 7 տարին մեկ էլ հանգարց ցցանես, հողդ հանգստանա։ Մեր հայերը միասին մեծ խնդրեմ խնդիր ունեն։ Իրանք մտածում են հողը հանգստանալու կարիք ունի, բայց մենք չէ։ Մենք ուժեղ ենք, կդիմանանք։ Հետո Աստված մի հատ էլ բոնուս է տալիս։ Մարդուն հատուկ զգուշացնում է։ Ասում է դու հանգստացի շաբաթ օրերը, կենդանիները քո բակի բոլորը հանգստանան շաբաթ օրը 7 տարին մեկ, 7-րդ տարին, այսինքն որպես շաբաթ, արտերը թող հանգստանան, հողդ հանգստացրու, ոչ մի բան չցանես։ Մի հատ էլ բոնուս մարդուն է տալի։ Անկախ շաբաթ օրը հանգստանալուց ասում է անպայման հունցքի եւ վարու ցանքի ժամանակ էլ հանգստացի։ Այն որ մի քիչ շատ է չի աշխատում վարելուց, ցանելուց, մեկ էլ հունց անելուց։ Այդ ժամանակ ասում է հատուկ մի հատ էլ հանգստացի։ Քանի հավատացյալի եմ բռնացրել, որ ասում է ժամանակ չունեմ եկեղեցի գալու, որովհետև հանգստի օր չունեմ։ Սա տրագեդիա է, սիրելիս։ Աստված մեզ կանչել է խաղաղ, հանգստության մեջ է կանչել։ Աստված չի կանչել, որ դու այսօր պանիկայի մեջ լինես, որ դու իմաստե նստած ես ու մտածես, երկու տուփ, ես ինչ է տալու եմ սրան, մինչև նոր տարի փողերը կտա, լավ է, նորմալ է, կհասցնեմ ու ուղեղդ մենակ դրա մեջ է։ Այս ինչը ստեղ հասցնեմ, այս գործը վերջացնեմ, որ գումարները փոխանցեն եւ այլ եւ այլը։ Աստված մեզ կանչել է հանգստության մեջ։ Իհարկե չեմ ուզում անդարտ կեկերի պես նստենք, ասենք թող գումարները իրան գան մեր կյանք, որ շի բանի մասին չմտածենք։ Հասկանում ես ինչի մասին եմ խոսում։ Սաղմոս 91-ը գիտեք ինչ է ասում։ Ասում է բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Գիտես ինչ է նշանակում այդ։ Եթե դու Աստծո ձեռի տակ ես, իր հովի տակ պիտի հանգստանաս։ Չի գրած ամենակարողի շուքի տակ է նյարդայնանում, ներվայնանում, կատաղում։ Սաղորը ման գալիս sense չիմանամ, այ մարդ քիչ ստացում, բայր ինչ անեմ, լավ, չի լինում ու վերջ։ Ինքն կարևոր է ում շուքի տակ ինձ ոնց եմ պահում։ Ովքեր որ դաշտում ման են եկել, ինձ կհասկանան, երբ որ շոքին դաշտում գնում ես ու մի հատ ծառ ես տեսնում իր հովը, որ գնում ես այդ ծառի հովին մի հատ, նստում ես, մոտիցդ ինչ որ սնունդ ես հանում, սենց հանգիստ վայելում ես, ուտում ու հանգստանում ես։ Այդ շողքի տակ, ասում է բարձրյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Այս եթե դու կարաս վերցնես քո կյանքում սիրելիս, իրոք վերցնես, ոչ թե պրոստը խոսքեր է, ոչ թե ուղակի բանը ասում ենք, վերցնես, որ այ մարդ ես Տիրոջ սեփականությունն եմ։ Եթե ես Տիրոջ սեփականությունն եմ, իր ձեռների մեջ եմ, իր շուքի տակ եմ, ինչի պիտի ես ներվայնանամ։ Թող սատանան ներվայնանա, որ ամեն անգամ նա ինձ տենա գրպանումը շուք գումար չկա, մեկը հանգստանում եմ, կողքս ծակում է, մեկը հանգստանում եմ։ Ոչ թե այ ինչ անեմ, լավ, մի բան ես հենց ավելացնեմ, մի ընկեր ունեմ, հովիվ է, չգիտեմ, պատմել եմ այդ մասին, թե ձեզ թե չէ։ Իրանց եկեղեցում ծառայողներ կան։ Ասում է գոր, ես ձեզ հայերին չեմ հասկանում, ինքը ռուս է։ Ասում է ձեզ հայերի չեմ հասկանում։ Այդքան ասեցի, արեք ծառայեք, ասեցին հովիվ ջան, հեսա համբերի։ Տուն ենք սարքում։ Տունը սարքենք կծառայենք։ Ասում է տունը սարքեցին, բրցան մտածեցի հեսա կծառայեն։ Ասում եկել նույն տեմպով շարունակում են։
Հազիվ գան եկեղեցի, հազիվ, ասում լսի, բայց սարքեցիք, չէ, ասում եմ, բա երեխուն մի հատ տուն չսարքենք։ Հեսապրծնենք, վերջացնենք, գանք ծառայենք։ Ասում եմ, այդ մեկին սարքեցին։ Մյուս երեխին, որ ընդհանրապես տեչի, մի հատ իր համար տուն սարքեցին։ Հələ մինչև մա սարքում են։ Դուք չեք հանգստանում, ինձ է հարցնում։ Դուք ընդհանրապես չեք հանգստանում, ասեմ, չէ, այդ մեր ազգի մոտ դա վիրավորանք է հանգստանալը։ Դες բառ մի ասա։ Մեր ազգը չի հասկանում այդ բանը։ Հա մեր ազգը իրոք մեր ազգը չի հասկանում։ Մեր ազգը ծնվում է ու արդեն մտածում է, որ տուն սարքի, տունը սարքում է, մտածում է երեխու համար տուն սարքի, երեխու համար տունը սարքում մտածում է թորան համար ինչ որ հարսանիքի համար փող դզի, հարսանիքի համար փող է դիզում, չի հանգստանում, գիտեք ինչ է մտածում։ Բա մեռնեմ երեխեքիս համար հոգս լնեմ, մի հատ թաղմանս փողը չդզեմ։ Այն վերջի րոպեին հələ դզում, մի բան դզեմ։ Բա երբ ես հանգստանալու։ Ես որ նայում եմ մեր այդ արտասահմանի Եվրոպայի տատիկ պապիկներին 70-80 տարեկան, 90 տարեկան նայում ես չիրի նման է արդեն, բայց իրանք հանգստանում են ծովափներում, որ ծովափը ուզում ես գնա, լավ ծովափներում բոլոր տատիկ պապիկներ են եվրոպացի, հանգստացող, մեր հայերը իրան չեն կարա թույլ տան, ոնց, ավելի լավա թորներից պահեմ երեխեքս գնան հանգստանան, չկա այդ տարբերակը, վերջերս մենք մի քանի զույգ ունենք, որ տարիքով են, տարիքով զույգեր ունենք, որոնք որ ամուսնացած են վաղուց, բայց եկեղեցով օրհնված չէին, այդպես միջոցառում կազմակերպեցինք եկեղեցով օրհնեցինք իրանց, գիտեք ինչ ասեցի իրանց, ասեմ, կարաք մի օր էլ ձեզ տրամադրեք, կարաք ուղակի ասում եմ, տեսեք նոր ամուսնացած զույգեր եք, կարող եք ուղակի, չմտածեք երեխեքի մասին, չմտածեք թորների մասին, վերցնեք, ինչ որ տոմս գնեք, մի շաբաթով գնաք ծով, կամ 10 օրով գնաք ինչ որ մի հատ հանգստի մի տեղ, ինչ կարծիք ես, քանի զույգն է արել, չեմ հարցրել, բայց հաստատ ոչ մեկը, հաստատ, չի կարա տենց լինի, ոնց ես ինձ թույլ տամ, երեխեքս մնան ստեղ, ես գնամ ծով, արդեն 60 տարեկան ես, բա էլ երբ թույլ տաս, մի անգամ մարդու կնիկ իրար ջան ասեք, ջան լսեք, էլ երբ թույլ տաս, լավ, էլ ոնց ենք հաշվարկում մենք, ես իրոք ազգային խնդիր է սիրելիս, ազգային խնդիր է, փորձել ես հեչ կնոջդ հետ կամ ամուսնուդ հետ, եթե քույրիկ ես, առանց երեխեքի մի տեղ գնաս, լավա բեմի վրա եմ, թե չէ քարկոծել եք ինձ արդեն, Էդի հայկական աբսուրդ է, հա, ինձ բան եմ ասում, որ Հայաստանի հետ կապ չունեցող բան է։ Սիրելիս, խնայի քեզ։ Մի հատ երիտասարդ կար։ Իրան, որ ասում էին գլուխը ցավում է, գլուխս ցավում է, ինքը ծիծաղում էր, որտեվ չէր կարողանում իրոք հասկանալ գլուխը ոնց է ցավում։ Ասենք որտե՞ղ է ստե է ցավում, ներսն է ցավում, առաջն է։ Մարդը կյանքում այդ բանը չէր զգացել։ Ու երբ որ իրան հարցնում էին, ասում էին օրինակ ասում էին, վայ գլուխս նենց է ցավում, ասում էր, այդ որտեղ է դա ցավում, մի հատ նկարագրի, որտեվ ինքը չգիտեր գլուխը որտեղ է։ Հայլու դեմը տեսնում էր, բայց ցավով չգիտեր այդ որտեղն է։ Գիտեք, մի անգամ ընկերը խնդրեց իր մեծ քրոջը ճանապարհ դնեն երեկոյան, որովհետև ուշ էր։ Ու առանց գլխարկի մինուս մարոզի ժամանակ, ցրտի ժամանակ մի 2 կիլոմետր ուղղակի քայլելով գնացին հետ եկան։ Գիտես, այդ օրվանից 25 տարի ինքը գլխացավ ուներ։ Ամեն թեթև բանից գլուխը ցավում էր։ Փառք Աստծուն, մի 2-3 տարի առաջ Տերը այդ հանեց, բժշկեց։ Բայց գիտես, մի գիշերվա այդ բանը, որ կյանքում չի իմացել գլխացավը ինչ է, մի գիշերվա այդ մի ժամ գլխարկ չդնել է ցրտին 30 տարի հետևանք թողեց։ Ընդամենը մի ժամը։ Սիրես, հենց այնպես բան չեմ ասում, այսօր ես կարամ այսօր խոսամ սրբությունից, մաքրությունից, փրկությունից, շատ բաներ խոսայի, բայց հատուկ խոսում եմ նրա մասին, որ խնայես քեզ։ Մի ժամվա համար 30 տարի գլխացավ։ Այդքան օրինակներ բերեցի, գիտես, 6-7 հատ օրինակ բերեցի։ Բոլորն էլ իմ մասին էր սիրելիս։ Այդ սաղ երիտասարդը ես էի։ Այսօր ես գիտես, երբ որ հետ եմ նայում, ես կարամ մի րոպեի պատճառով 30 տարի չարչարվեմ այդ խնդրի ձեռը, հա։ Մի հատ մի գիշեր կանֆետ ուտելու պատճառով
երկար տարիներ ատամների խնդիր ունենաս։ Լինելով ընդհանրապես առողջ ատամներով, լինելով ընդհանրապես առողջ գլխով, մի ժամվա պատճառով գլխացավ վերցնես քեզ նվեր։ Ինչի՞։ Արի խնայենք մեզ, արի հասկանանք ինչ մարմին է Տերը մեզ տվել։ Հիմա դուք ասես, ես մեր հովից ինչքան հիվանդություն ունի։ Իրականում այդ հիվանդությունները ինձ կողքից մենակ խանգարում են, նեն չի որ իմ կյանքի վրա ազդում են, բայց լավ կներ որ ոչ մեկն էլ չլներ։ Հա, լավ կներ որ այդ մեջքը չցավար հենց։ Ես գիտեք ինչ, այդ 8 ամսվա պատճառով դարձել եմ ոնց ասեմ հայերեն սկվազնյակի դատչիկ, հայերեն չգիտեմ ոնց է։ Ցանկացած տան մեջ, ցանկացած տարածքում ես նստեմ 5 րոպեից կարամ ասեմ որտեղից է փչում։ Որտեղ միանգամից մեջքը զգում է որ կողմից է իրան խփում։ Ինչի՞։ Որովհետև այն ժամանակ երիտասարդ էի մտածում ինձ բան չի լինի որ նստել եմ այդ սկվազնյակի տակ, այդ քամու տակ, հա։ Մի քարոզիչ կա, մահացած ինքը ննջել է արդեն։ Էդվին Լուիս Կոլը, չգիտեմ, ճանաչում եք իրան թե չէ։ Իր խոսքերից մեկն ասում է 80 քանի տարեկան մահացավ։ Գիտեք ինչ էր ասում ինքը, ասում էր, եթե ես իմանայի, որ այսքան երկար եմ ապրելու, ու այսքան երկար Տիրոջը ծառայելու եմ, մի քիչ ավելի ուշադիր կլինեի իմ առողջությանը։ Երիտասարդ ժամանակ ասලා, դե մեռնելու են գնանք, էլի։ Դե լավ հիմա։ Ասում եմ, եթե իմանայի, որ այսքան երկար ապրելու եմ ու սեն ծառայելու եմ Տիրոջը, մի քիչ ուշադիր կլինեի իմ առողջությանը։ Այդ խոսքերը որ լսեցի, ասի, այս մարդը իմ սրտից է խոսում լրիվ։ Ես էլ որ իմանայի, ես էլ մի քիչ ուշադիր կլինեի։ Բայց այս նրա համար չի, որ ես ասեմ, դու էլ ասես, այս մեր հովիվը ինչ մեղ կա։ Վերջում ձեռնադրենք բոլորով աղոթենք։ Չէ, հովիվը իր համար նորմալ, նեն չի որ տենց ազդում է այդ ամեն ինչը վրաս։ Բայց հաստատ ավելի հաճելի կներ, որ այդ ամեն ինչը չլներ։ Էլի Տերն է ողորմացել, որ մինչև հիմա ոչ մի բանը չի խորացել ավելի այդ ամեն ինչից։ Բայց արի մեզ խնայենք, արի երբ որ կանգնում ես հայլու առաջ նայում ես քո մարմնին, ոչ թե նայի թե ինչքան ինչ գեղեցիկ տեսք ունեմ ես։ Մի քիչ էլ ավելի սիրունացնեմ տեսքս դուրս գամ, ես ինձնով հիանամ։ Չնայի ասա, էսի Տիրոջ մարմին է, ես պետք է իրան պահեմ, պահպանեմ։ Եթե պետք է տաք հագնել, տաք հագնեմ, եթե պետք է քիչ ուտել, քիչ ուտեմ, եթե պետք է հեռախոսի մեջ մի քիչ մտնեմ, որովհետև ամեն մտնելուց հետո աչքերս սենց եմ անում։ 2 հատ ակնոց եմ դնում ես հիմա։ Իդեալական տեսողություն ունեի, գիտես ինչև այդ։ Սկսեցի հեռախոսի մեջ գիրք էի գրում, որ անպայման հասցնեմ։ Հեռախոսի մեջ գիրք եմ գրել։ Հեռախոսը, մեկ էլ Մոսկվայի ջուրը գումարվեցին իրար ու միանգամից 2 հատ ակնոց ստացա։ Իդեալական տեսողություն ունեի։ Շատ արագ, շատ կարճ ժամանակում։ Ինչի՞։ Հիմա գիտեք հազիվ եմ տեսնում տառերը, ակնոց չեմ դնում, չեմ սիրում բեմից ակնոց դնեմ, բայց տառերը հազիվ եմ տեսնում։ Ես իմ խոսքը որ գրել եմ, որ հուշում վերցնեմ, գիտեք, սենց են չէ կարդում։ Ես սենց եմ կարդում որպես նկար, մեկը լավ չեմ տեսնում ինչա գրած, ես նկարի պես նայում եմ, որ մոտավոր հասկանամ ինչ պիտի խոսամ։ Բայց կարա է, չէ, մի քիչ ուշադիր լինեի իմ առողջությանը։ Խնայի քեզ սիրելիս։ Մա կարող ասես, ախր դու հեշտ ես է ասում։ Հələ մի օր թող խազեկա ձանգի ասի տան վարձը տուր։ Կամ պարտքատերը ասի փողերը ուշացնում ես, ուզեմ չուզեմ պիտի առավոտից իրիկուն աշխատեմ։ Գիտեք ինչ է ասում Հիսուսը։ Մատթեոսի ավետարան 11-րդ գլուխ 28 խոսքից կարդամ։ Ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Բարդ չի խոսում, չի Աստված։ Ասում է իմ մեջ է խաղաղությունը տել, հանգստությունը տել։ Ձեր վրա առեք իմ լուծը, ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ եւ սրտով խոնար։ Եվ ձեր անձերի համար հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, իմ բեռը թեթև։ Գիտես, Աստված շատախոսությունով չի ուզում մեզ հաճելի լինի։ Մարմնի ամենամեծ հանգստությունը դա Տիրոջ մեջ լինելն է։ Եթե ուզում ես մարմինը խնամված, խնայված ու ապահով լինի, ինքը պիտի Տիրոջ մեջ լինի։
Հիսուսն ասում է իմ մոտ եկեք։ Այսօր գիտեք, ավելի քան խառը երբեք չի եղել աշխարհը, առավել եւս հայ ազգը։ Այսօր աշխարհը, եթե ինչ որ -70 նշանակենք իր խառնությունը, հայ ազգինը -700 է։ Որովհետև աշխարհը վիրուսով է խառնված, հայ ազգը վիրուս, պատերազմ ու անորոշություն հիմա։ Ավելի խառը վիճակ չկա։ Ինձ նոր զանգել էին մի երկրից, Բեյրութից։ Այնտեղ ավելի խառը վիճակ է։ Պայթուն են ունեցել, երկիրը կրիզիսի մեջ է, ոչ մեկի գումարները բանկը չի տալիս, ոչ մեկին։ Ու աշխարհիկ մարդ ինձ հոգևոր հարցեր է սկսել տալ։ Իմ ընկերն է, վաղուցվա ընկերս, հոգևոր հարցեր է տալիս։ Դուք այդտեղ լավ գիտեք, ասում է, վերջը շատ է մոտիկ։ Ասում, հա, մոտիկ է։ Հիմա արդեն գիտես ինչ, այն դեկտեմբերի 31-ին, որ ամսի ժամը 12-ից 5 պակաս դու գաս ես դահլիճ, ամեն տարի եկեղեցին հավաքվում է ամբողջ, այստեղ մեծ ռուսական եկեղեցին, մենք բոլորս հավաքվում ենք, ով որ կարողանում է գա։ Ու հետ հաշվարկա սկսվում 10, 9, 8, 7, հենց որ խփի բոլորս գոռանք ուրա, աղոթենք, շնորհավորենք տարին։ Հիմա ինձ թվում է, այտենց մի բան էլ արդեն աշխարհի վրա է։ Այդքան անորոշ ու խառը ու վերջին հասած վիճակա սիրելիս։ Հնարավորություն չկա, հավատա ինձ, ուզես, չուզես, սատանան ամեն ինչ անում է, որ քեզ լարվածության մեջ պահի, որ քեզ անորոշության մեջ պահի, վախի մեջ պահի, որ չիմանաս ինչ անես։ Հիսուսն ասում է, խնայի քեզ, հերիք այլի քեզնով որոշես անես, թողեք ես իմ իմացածով, իմ ուժերով, իմ մկաներով, իմ խելքով տանջեմ, գնա տանջվի, ում ես վնաս տալի, մենակ քեզ։ Ասում է, եկեք ինձ, արեք իմ մոտ, երբ որ դու Տիրոջ հետ ես, շատ բաներ է փոխվում քո կյանքում, պրոստը հետը չէ, պիտի վստահես իրան, ոչ թե ասես, Հիսուս, ես քո հետ եմ, ուզում եմ ինձ հանգստություն տաս, խաղաղություն տաս, առողջություն տաս, պիտի վստահես իրան ու պիտի գնահատես այդ մարմինը, որ ինքը քեզ տվել է։ Շատերն են ասում, ինձ բան չի լինի, Աստված իմ հետ է, ու սկսում են ինչ-որ սխալ ձևով պահել իրանց մարմնի հանդեպ։ 2 մեն, 3 մեն աշխատում են, հերթափոխային, ինձ բան չի լինի, Աստված իմ հետ է։ Աստծո տված մարմինը ոչ մեկ իրավունք չունի զրկի հանգիստից։ Ոչ մեկ իրավունք չունի։ Ոչ էլ իրավունք ունես Աստծո տված մարմինը պարկասնես տան թախտի վրա, ասես հանգստացիր ով իմանց, ինչ կլինի թող լինի, Տերը հոգում է կարիքներդ։ Մենք պետք է հասկանանք, հա, ինչ է նշանակում գնահատել Տիրոջ տված մարմինը։ Երբ որ բերում ես Տիրոջ առաջ, ասում ես քեզ եմ տալիս։ Եկեք ինձ բոլոր հոգնածներ։ Այնքան եմ հոգնել ես հոգսերից, եկեք ինձ բոլոր բեռնավորվածներ։ Ախր դու չես պատկերացնում, իմ բեռը ծանր է, այնքան ծանր է իմ բեռը։ Ասում արի ինձ։ Աստված բարդ բան չի խոսում մեր հետ, սիրելիներս։ Խնդիրը գիտես ինչի մեջ է։ Այդ արին չենք կարող հասկանանք։ Արին եկեղեցի գալը չի։ Արին տնային խմբակ գնալը չի։ Արին հավատացյալների հետ շատ շփվելը չի, ասում արի ինձ։ Էլի արի եկեղեցի, լավ որ գալիս ես եկեղեցի, գալիս ես Տիրոջ տուն, լսում ես Աստծո խոսք, շփվում ես Տիրոջ ժողովրդի հետ, շատ կարևոր է եկեղեցի գալը, բայց եկեղեցի գալ հենց չի նշանակում Հիսուսին գալ։ Դու կարաս գաս եկեղեցի, ուշք ու միտքդ Վարդիթերյան Կարապետի տանը լինի։ Դու կարաս գաս եկեղեցի, ուշք ու միտքդ մեղքերի մեջ լինեն։ Դու կարաս գաս եկեղեցի, բայց նստած ասես, վայ շուտ գնամ տուն հասցնեմ, որ ֆուտբոլը պիտի նայեմ։ Եկեղեցի գալը դեռ չի նշանակում արի ինձ։ Հիսուսը որ ասում է արի ինձ, ասում է արի ինձ։ Այսինքն դու կարաս տունը նստած գաս Հիսուսին, ոչ միտեղ չշարժվելով։ Ինքը քո սրտի մեջ է։ Դրսում չի, որ ուր գամ քեզ, արի ինձ։
փոխի սիրտդ։ Փոխի թող ինձնով լինի։ Թույլ տուր ես ելնեմ քո սրտի արքան։ Թույլ տուր ես ելնեմ քո սիրտը առաջնորդողը։ Թույլ տուր ես ելնեմ քեզ տանողը, սովորացնողը, կրթողը, բարձրացնողը։ Թույլ տուր ես լինեմ։ Էս է նշանակում արի ինձ։ Եվ ես հանգստություն կտամ։ Արեք ինձ բոլոր հոգնածներ, բոլոր բեռնավորվածներ, եւ ես հանգստություն կտամ։ Պարզա չէ խոսում Աստված։ Ոչ մի բարդ չկա մեջը Աստծո խոսքի։ Այդ մենք ենք փորձում բարդացնենք։ Միջնադարում գիտեք մտածում են Հիսուսին գալու համար պիտի գնան 74566 տարի ճգնավոր լինեն սարերում ինչ որտեղ։ Չուտեն չխմեն։ Պողոս առաքյալն ասում է հերիքա նայեք դիվային վարդապետությունների, տենց էլ ասում է, որ արգելում են ուտելուց, խմելուց, ամուսնանալուց եւ այլը։ Գնամ ճգնավոր լինեմ այնտեղ, որպեսզի գամ Հիսուսին։ Հանգստությունը իր մեջ է, բայց պիտի գնանք իրան։ Պիտի գնանք իրան, սիրելիս։ Հավատա ինձ, եթե չես գնում իրան, քեզ չես խնայում։ Քեզ չես խնամում։ Կարդացի Պողոս առաքյալը սկզբից ասում է մի տեսակ արգելում են մարմինը խնայելը, խնամելը ու հագեցնելը մարմինը։ Խոսքը մարմնական ցանկությունների մասին չի։ Մարմնական ցանկություններով մարմինը խաչել է պետք սիրելիս, հագեցնել չի պետք։ Երբ որ պիղծ ցանկություններով է մարմինը։ Բայց մարմինը հագեցնել պետք է, որովհետև Տիրոջ տաճար է։ Հասանանք տարբեր բաներ են։ Մարմինդ հագեցնելու համար մենակ Տիրոջ ձեռքերում ես։ Ամենալավ տեղը, որտեղ որ կարաս հանգստանաս։ Եկեք ինձ։ Գիտեք իմ համար ինչ ուզում լինեմ, որտեղ ուզում լինեմ, ինչ ուզում արած լինեմ, իմ համար գիտեք ինչն է մի հատ երևի աշխարհի ամենալավ բանն է, երբ որ իրիկունը այդ հոգնած sense գնում եմ ու ուղղակի ընկնում եմ անկողնուս մեջ։ Դրանից հաճելի բան իմ համար չկա, չգիտեմ, միգուցե մեկի համար ֆուտբոլ խաղալն է, բայց իմ համար, երբ որ ես ասում եմ, անկողնես գրկում է ինձ, ամբողջովին թուլանում եմ, այս զգում եմ, որ ես հանգստանում եմ հիմա։ Հիսուսը գիտեք ինչ ասում, ասում է այդտենց եկեք իմ գրկի մեջ թուլացեք։ Երբ որ անկողնու մեջ հանգստանում ես, էլ չես մտածում, այմար բայց ինչ լարված եմ, գնամ երկու գործել անեմ գամ։ Չէ, դու արդեն հասկանում ես հիմա ուղղակի հանգստացար։ Քնեմ, հանգստանամ, առավոտ արթնանամ, էլի նոր հոգսերը դիմավորելու են։ Հիսուսը հենց այդ ասում է, եկեք ինձ։ Եթե ուզում ես հանգստանաս, արի ինձ։ Եթե ուզում ես այդ վրիդ բեռը, պարզը չէ, ասում է, ձեր եկեք ինձ բոլոր բեռնավորվածներ ու ձեր լուծը իմ վրա գցեք։ Դու ապրում ես մի քաղաքում, որը որ քո վրա ամեն օր կիլո լուծա դնում։ Ուզես չուզես, չես զգում ոնց է, այս քաղաքը տենց է, հավատա, այս քաղաքը տենց է։ Ինքը օրական մի լուծ դնում է քո վրա, որ ծանրացնի, դժվարացնի քեզ։ Այս քաղաքի բնույթն է տենց, ինքը իր բնավորությունով տենց է։ Հիսուսն ասում է, բոլոր բեռնավորվածներ։ Այսին տարբերակը չի, ինչքան բեռը ծանրերն է, այնքան լավ գնաս։ Չէ, սիրելիս։ Ժամանակն է թոթափես Տիրոջ վրա քո բեռը։ Ամեն։ Խնայեք ես, սիրելիս։ Արի ոտքի կանգնենք։ Խնայեք ես։ Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ ստեղծված անոթ ես։ Ու Տերը ուզում է, որ այդ անոթը ապրի առողջ, խաղաղ, հանգիստ, օրհնված։ Աստված չի ուզում քո մի տեղը ցավա, Աստված չի ուզում դժբախտ լինես, Աստված չի ուզում, որ դու շաբաթներով չքնես, աշկերդ ուռած, երբ գալիս է աշկերը ուռած, ոչ մի բան չի հասկանում, ինչ ա եղել։ 3 օրա չեմ քնե, 5 օրա չեմ քնե, սա Աստծո ծրագիրը չի։
բարձրալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Հանգստանում, այս բառը ամեն ինչ ասում է։ Ուզում աղոթեմ ձեր համար սիրելիներս։ Ուզում աղոթեմ, գիտես ինչ։ Միգուցե տարօրինակ է հնչում, բայց ուզում եմ աղոթեմ մտնես Տիրոջ հանգստի մեջ։ Մտնես Տիրոջ հանգստի մեջ։ Դու կարողանաս աշխատելով, օրական թեկուզ 10 ժամ աշխատելով, շաբաթը մի օր հանգստանալով, բայց մտնես Տիրոջ հանգստի մեջ։ Խնայ, այն ինչ Աստված քեզ տվել է։ Մանավանդ երիտասարդներին պատանիներին է վերաբերվում, պատանիները այսօր մեր հետ չեն, առանձնացել են, բայց երիտասարդները ստեղ են։ Խնայեք ձեր աշկերը, սիրելիներս, այս ինչ եք անում։ Խնայեք ձեր աշկերը։ Եթե չեք կարողանում ձեր վրա ժամ դրեք, օրական մի ժամից ասենք ավել չմտնես ինտերնետ կամ չգիտեմ ինչ։ Մեր տանը արդեն տարիներով այդ կա։ Մեր աղջիկները լավ գիտեն, օրը մի ժամից ավել իրանք ինտերնետ չեն մտնում, հաշվում են հանկարծ, որ ինտերնետի ժամը լրանա։ Դուք ասես 21-րդ դարում հնարավոր է, հնարավոր է։ Ոչ մի սոցիալական ցանցեր չունեն երկուսն էլ, հնարավոր է։ 16 տարեկան աղջիկը սոցիալական ցանցերում չի։ Լավ է, էլի։ Վաղը կմեծանա, կասի շնորհակալություն, որ 20 տարեկանում պլյուս 15 ակնոց չեմ դնում։ Ուղեղս էլ չի բթանում։ Խնայեք ձեզ, սիրելիներս։ Խնայեք։ Դու Տիրոջ տաճար ես։ Արի Տիրոջ մոտ։ Այդ ուր մտնում ես, չէ, ուր մտնում ես, մի ինչ-որ ախմախ բանով լցվում ես, կներես, որ տենց եմ ասում։ Մտնում ես նորություններ լսելու, ներվայնությունը, խաղաղությունը կորում է եւ այլը եւ այլը։ Մտնում ես ինչ-որ հիմա էլ ինչ-որ TikTok կա, TikTok կա, ես իմ ինչ անուններ են դնում, հա։ Մտնում ես ինձ մի օր բացատրեցին ինքը իրանից ինչ է ներկայացնում, ասեմ ու այդ հիմարությանը մարդիկ մտնում են, ասում են, հա, միլիոններով նայում են։ Ինչ որ մեկը որ սենց է անում պրոստը։ Ու մեկը տեսնում ես 50 միլիոն պրասմոտր։ Աշխարհը խելառել է։ Արեք մենք այդ խելառության մեջ չմտնենք, խնայիք ես սիրելիս։ Ինչի մտնես այդ հոսանքի մեջ, որը որ դժոխք կա տանում հիմարացնելու։ Սատանայի նպատակն է մարդկությանը հիմարացնի, որ հեշտ ղեկավարի։ Արի մենք դուրս գանք այդ հոսանքից։ Արի մենք դուրս գանք, մենք արթուն մնանք։ Ամեն։ Հալելույա, երկնային Տեր։ Իմ արքա ես աղոթում եմ այստեղ գտնվող ամեն մարդու համար, մեզ լսող ամեն մարդու համար։ Ես խնդրում եմ Տեր Աստված, որ իմաստությունը տաս ամեն մեկին, օգնես ամեն մեկին գնահատի այն մարմինը, որ դու տվել ես իրանց։ Ներես ամեն մեկին Տեր արքա, ովքեր որ մի քիչ վատ են վարվել այդ մարմնի հետ, մի քիչ չեն գնահատել, մի քիչ միգուցե կռված են եղել այդ մարմնի հետ, ուզեցել են ինչ-որ ձևով վրեժ լուծել։ Ես չգիտեմ, ների բոլորին Տեր։ Օգնի ամեն մեկին գիտակցել, որ այդ մարմինը քո սեփականությունն է, քեզ է պատկանում, ուղակի մեր ձեռքերում է Տեր, որ մենք գնահատենք մեր մարմինները Տեր, գնահատենք այն հանգիստը, որ դու տալիս ես մեզ։ Եվ խնդրում եմ Տեր արքա, տար ամեն մեկին քո հանգստի մեջ, որ իրանք առաջնորդվեն քո հանգստով, որ ամեն իրավիճակում իրանք քո խաղաղության հանգստի դիրքից նայեն ու շարժվեն առաջ ոչ թե լարվածության ու նյարդայնության մեջ, այլ երկնային հանգստիտ մեջ, Հիսուսի անունով։ Օրհնում եմ իմ քույր ու եղբայրներին ու հանձնում եմ քո սուրբ ձեռքերը Տեր։ Շնորհակալություն քեզ մեծ ու կատարյալ արքա։ Քո սուրբ հանգիստն եմ հռչակում ամեն մեկի կյանքում, Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն, փառք ամենակարող Աստծուն, խնայի քեզ սիրելիս ու աշխատի ապրես բարձրալի շուքի տակ, ընդեղ հանգիստա, հավատա ինձ, փառք Աստծուն, փառք Տիրոջը, կամ արտով ես որ առաջի անգամ է, եթե դու առաջի անգամ ես բարձր ձեռքդ ողջունենք, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, ես հիմա մի կարևոր բան եմ ուզում անեմ, ես այստեղ չեմ ծնվել, այստեղ չեմ մեծացել, մեկ-մեկ եմ բարձանում, հիմա էլ իջնելու եմ այստեղ ներքև, ձեզ դիմավոր եմ, որ գաք իրար հետ մի հատ կարևոր աղոթք անենք։ Հիսուսն ասեց. «Եկեք ինձ բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ»։ Ես ուզում եմ գաս իմ հետ ներքև այնտեղ, այստեղ կանգնենք իրար հետ ու աղոթենք Հիսուսին, ասենք. «Գալիս ենք քո մոտ, կյանքս քեզ եմ տալի»։ Եթե առաջի անգամ ես մի քաշվի, բոլորն էլ մի օր այդ բանն արել են։ Ես հիմա կիջնեմ այնտեղ ու սպասում եմ քեզ։ Եկեք ծափարենք իրանց։ Տերը օրհնի ձեզ, եկեք։
Աստված օրհնի քեզ։ Եթե առաջի անգամ ես սպասում են քեզ, բարձր ծափարեք իրանց, Տեր օրհնի ձեզ, այսպես կանգնեք, Աստված օրհնի ձեզ, այսպես։ Ահա, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ։ Աստծո օրհնությունը ձեր հետ։ Մենք սպասում ենք, եկեք։ Եկեք ինձ բոլոր հոգնածներ, բեռնավորվածներ, Աստված օրհնի ձեզ։ Եվ ես հանգստություն կտամ ձեզ։ Այսօր ձեր հանգստության օրն է, սիրելիներս, Աստված օրհնի բոլորիդ։ Աստված օրհնի ձեզ, եթե կան մարդիկ էլի մենք սպասում ենք, Աստված օրհնի ձեզ շատ։ Փառք Տիրոջը ձեր համար, մի քիչ էլ կսպասենք, թող քույրիկն էլ գա եւ մենք աղոթք ենք անելու իրար հետ սիրելիներս։ Բարդ բան չենք ասելու, գալու ենք Հիսուսի մոտ ասենք Տեր Հիսուս, մինչև հիմա ինչ արել եմ կներես, կյանքս քեզ եմ տալի։ Այսօրվանից դու ես իմ Տերը, իմ Աստվածը։ Կարդացին որ ասում արեք իմ մոտ քաղցրա, իմ մոտ անուշա, ու ես խաղաղություն ու հանգստություն կտամ ձեզ։ Մի հատ կարճ աղոթք կա, որ ուզում եմ իմ հետ անենք, հա։ Ես ասեմ դուք կրկնեք իմ հետ, հա։ Դալիճ կխնդրեմ աշկերտ փակես ու օգնես մեզ։ Եկեք բոլորս իր հետ կրկնենք, ասա սիրելի հայր, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար։ Ների ինձ, մաքրի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Ես հրաժարվում եմ բոլոր մեղքերից եւ ուզում եմ ապրել սուրբ կյանքով։ Հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Եկ թագավորի իմ կյանքում։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներս։ Աստվածաշունչը ասում է, երբ որ մեկը էս աղոթքը անում է, երկնքում հրեշտակները պար են գալի։ Այսօր ծառայության սկզբից ես դրա մասին էլ խոսում էի, դուք ստիպեցիք այսօր քոչարի լինի երկնքում։ Հայկական պարարեցիք, Տերը օրհնի ձեզ։ Աստծո օրհնությունը ձեր հետ, սիրելիներս, Հիսուսը սիրում է ձեզ։ Բռնվեք Հիսուսի ոտքերից, թողեք մեղքը, ապրեք սուրբ կյանքով ու դուք կտեսնեք ինչքան բան է պատրաստել Տերը ձեր ամեն մեկի համար։ Ես մինչև ձեզ բաց կթողեմ, ուզում եմ մի հատ աղոթք անեմ ձեր համար։ Կարելի է օրհնեմ ձեզ, հա։ Դալիճ կօգնեք ինձ։ Երկնային Արքա, մենք խնդրում ենք քո սուրբ օրհնությունը մեր քույր եղբայրների վրա։ Տերակա խնդրում ենք իջացրու քո փառքը ու վառի ամեն սխալ խոսք, կապանք, թուղթուգիր, անեծք, ամեն բան երբևէ սխալ արված թող քանդված լինի իրանց կյանքերի վրայից Հիսուսի զորավոր անունով Տեր։ Ես հրճակում եմ քո սուրբ օծությունը իրանց վրա, քո առաջնորդությունը Տեր, որ իջացնես քո զորությունը, լցնես իրանց քեզանով, օրհնես, բարձրացնես ու զորացնես Տեր։ Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալ եմ քեզանից ամեն մեկի համար Տեր։ Շնորհակալություն քեզ։ Վերցրու քո ձեռքերի մեջ Հիսուս, ցույց տու քո փառքը իրանց, ցույց տու քո զորությունը իրանց կյանքերի վրա Տեր։ Այսօրվանից սկսած ես չեղյալ եմ հրճակում սատանայի բոլոր ծրագրերը, բոլոր հրճակումները ձեր կյանքերից, ձեր ընտանիքներից ու հրճակում եմ Տիրոջ կամքը, Տիրոջ օրհնություններն ու հրաշքները Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներս։ Պողոս Արաքելն ասում է հներն անցան, ամեն բան նոր է։ Ամեն մեկը, որ Հիսուսին ընդունում է, ինքը նոր արարած է։ Տերը օրհնի ձեզ, մենք մի փոքր նվեր ունենք ձեր համար, ինքը չափով փոքր է, բայց մեծ նվեր է, նոր կտակարանն է, Տիրոջ խոսքն է։ Ես կխնդրեմ բաժանեք, կարդացեք այն, ռուսերեն կա, ռուսերեն տվեք, ահա։ Տերը օրհնի բոլորիդ։ Սիրով սպասում ենք ձեզ ամեն շաբաթ, մեր դռներն ու սիրտը միշտ բաց է ձեր համար։